չեմ ուզում համեմատություն անեմ բովանդակային առումով, բայց սա մոտավորապես երբ նույն տրամաբանությամբ հոկտեմբերի 27-ի սպանություն կատարողները այդ պահին հայտնի են, ոնց որ ասում ենք, դե սպանությունը բացահայտված է, բայց մինչև հիմա դեռ կա ոչ միայն մտահոգություններ, այլ նաև գործի որոշակի վերաբացման գործընթաց, հետևաբար ընդհանրապես այս պրակտիկայում սպանություն կատարող անձի բացահայտումը ամենևին կապ չունի սպանության հետ, որովհետև նաև շատ հաճախ սպանության կազմակերպիչները սպանություն կատարողի կարգավիճակում ընտրում են այնպիսի անձանց, որոնք նաև որոշակի անձնական մոտիվացիա կան ունենան կամ այդ մոտիվացիան սերմանեն, ոչ թե ուղղակի վարձու մարդասպանի կերպարով հանդես գա։ Այսինքն հնարավոր է դրդել են։ Հա, այսինքն որոշակի մոտիվացիա հաշվի առնելով նաև կարող է որոշակի, հա, ինչ որ սուտ ինֆորմացիա, շահագրգռում եւ այլն, ինչը ընդունված պրակտիկա է, շատ հանցագործություններ, երբ որ բացահայտվում են, հետո պարզվում է, որ թեև սպանություն կատարող անձը ներկայացնում է իր դրդապատճառները, սակայն պարզվում է, որ այդ դրդապատճառները ամենևին ամբողջական պատկերը չեն։